Պանողան, կխնդրեմ ձեր գնահատականը կատարվածի վերաբերյալ, ինչպես է գնահատում այն իրողությունը, որ Երևանի սրտում անկախության օրով, երբ սովորականից ավելի շատ պետք է որ լինեին ոստիկանները, որոնք նաև ձեր ակցիային էին մասնակցում, փաստորեն տեղի ունենում նման դաժանցեց, որից հետո ըստ ակտիվիստների վկայության շուրջ 40 րոպե ոստիկանները փաստորեն չեն միջամտում և 40 րոպե անց են միայն ներկայանում դեպքի վար։ Ձեր գնահատմամբ ինչու տեղի ունեցավ նման միջադեպ։ Մինչ օրս ինձ համար անհասկանալի են միջադեպի բուն շարժառիթները։ Կարծում եմ, մեր քաղաքական ակցիան օգտագործվել է առավելագույն դեպքում որպես առիթ այդ խուլիգանական ծանր արարքը պլանավորելու համար։ Ցինիզմ է, երբ նման բան է տեղի ունենում առավել ևս սեպտեմբերի 21-ին տոնորը, և ստեղ նույնիսկ ես չեմ էլ ուզում ասեմ ազատամարտիկ, չնայած ծնբատ ազատամարտիկների դաշինքի անդամ են, հայազնի անդամ չէ, և ցույցին մասնակցել է ես ուղղակի որպես իր կամքով, այսպես հրավիրյալ, և որևէ մեկին ընդհանրապես ծեծել փողոցում այդպես կազմակերպված ցույց տալով ինչ որ վկայական արհամարելով տոնորը, և սա արդեն ցինիզմի ինչ որ շատ տարածված դրսևորում է դարձել ցավոք սրտի Հայաստանում։ Իհարկե վկայականը ցույց տալու հետ կապված հերքվեց ոստիկանության կողմից, նրանք նշեցին, որ նման բան չի եղել։ Չգիտեմ, մենք տեսել ենք, ասենք, ինչ որ վկաների, որոնք դա ասել են, ոստիկանությունը կարող է իր աղբյուրներն ունի, չգիտեմ։ Հիմնականը այն է, որ ծեծը տեղի ունեցել, ծեծը շատ դաժաներ, մի քանի հոգով, մեկ հոգու վրա, արդյոք սա մեզ էր հասցեագրված որպես սպառնալիք զգուշացում, մենք այս առումով ոչ մի ինչ որ տվյալ չունենք, մեզ համար անհասկանալի է, որտեղ նման բաներով վախեցնելը մի քիչ անհեթեթ է։ Ամեն դեպքում հենց ձեր ակցիայից հետո էր և նաև դրա հետ կապված ինչ որ կապ տեսնում եք, ինչու հենց ձեր ակցիայից հետո։ Հենց բանը հենց այդ է, որովհետև սմբատը ոչ կազմակերպիչ էր այդ ակցիայի, ոչ էլ ամենաակտիվ մասնակիցն էր, և նա մի փոքրիկ ելույթ է ունեցել ամենավերջում իր ցանկությամբ, իր ելույթի համեմատ կային ավելի սուր ելույթներ, և եթե պետք էր մեկին ծեծել հենց կոնկրետ այդ ակցիայի կազմակերպիչներին վախեցնելու համար, ապա հավանաբար պետք կլներ այլ թիրախնդրել։ Մեզ համար իսկապես անհասկանալի է, հուսանք մոտ օրերին դա կպարզաբանվի։ Կարծում եք կպարզաբանվի, եթե նկատի առնենք նախադեպերը նման ծեծի դեպքերի, եթե հիշենք անցած տարեվերջին դարձյալ ծեծի ենթարկվեցին ազատամարտիկներ Մամվել Եղազարյանը, Ռազմիկ Պետրոսյանը, դրանից հետո դիմականորված անձինք ծեծի ենթարկեցին Սուրեն Սարգսյանին, հիմնադիր խորհրդարանի մի քանի անդամների մեքենաները հրկիզվեցին, Գևորգ Սաֆարյանին էլի Երևանի կենտրոնում ծեծի ենթարկեցին, բայց այդ բոլոր դեպքերի հետ կապված այդպես էլ լույս չսփռվեց։ Ես նկատի չունեմ, որ իրավապահ մարմինները այս դեպքում շատ լավ կաշխատեն և ի վերջո այդ հանցագործները կդատվեն։ Չէ, ես նկատի ունեմ, որ դեպքերը մասնակիցների համար, շահագրգիռ կողմերի համար հասկանալի կլինի, հա, մարդիկ հիմնականում պատկերացնում են, ով է պատվիրատուն, ինչ նպատակով է արել, նպատակը քաղաքական է, թե քաղաքականից բացի այլ խնդիրներ էին հետապնդում, ես ամեն ինչը մարդիկ սովորաբար իմանում են։ Որ կոնկրետ այս դեպքում փաստորեն ծեծված ազատամարտիկը տվել է, ճանաչել է իրեն ծեծողներից մեկին և նշել է ունկի Նազորյան։ Սա որոշակիորեն ցույց է տալիս, որ շատ կարճ ժամանակում բոլորին պարզ կլինի, թե ինչ է կատարվել, իսկ ոստիկանությունը իր գործը կանի թե չի անի կտեսնենք։ Պարոն Աղայան, ամեն դեպքում ձեր կարծիքով որքանով է համարժեք նման դեպքերին մեր ոչ իշխանական դաշտի արձագանքը, տեսեք, ես հիշատակեցի մի շարք դեպքեր, որոնք տեղի ունեցան անցած տարեվերջին դարձյալ ակնկալվող քաղաքական սրացման նախաշեմին, եթե հիշում եք, հա, անցած տարեվերջին դեռ կար երյակը եւ այլն, արդյոք մեր ոչ իշխանական դաշտի արձագանքը համարժեք է, հենց թեկուզ այսօր այս ծեծից հետո որքանով է համարժեք հակազդում ոչ իշխանական եւ ընդդիմադիր հատվածը։ Տեսեք, քաղաքական գործընթացներում, երբ դու որոշակիորեն իշխանափոխության նպատակներ ես դնում, նույնիսկ կարելի ասել հեղափոխական նպատակներ ես դնում, բնականաբար պետք է հանդիպես նման դիմադրության։ Սա օրենքի տեսակետից, բարոյականության տեսակետից մերժելի երևույթներ են։
բայց քաղաքական այդ կոշտ պայքարի չէ, որ մենք ասում ենք, եթե բռնազավթած իշխանություն է, բնականաբար իշխանությունը բռնազավթողները պետք է ատամներով պաշտպանեն այդ իշխանությունը։ Հետևաբար ընդդիմադիր միավորների դեմ ուժի կիրառման դեպքեր լինելու են եւ որքան մոտենա այդ ընդհանրյալ իշխանապահության պահը, այդ նման դեպքերը շատանալու են։ Այստեղ կա երկու մոտեցում, հա, քաղաքական ուժերի։ Մեկը պայմանական ասած լացկանությունն է, երբ դու գործը թողում ես եւ սկսում ես պատմել բոլորին, թե դու ինչքան ճնշված ես, ինչքան հալածված ես, բայց սա ինձ թվում է, այսպես անհեռանկար մոտեցում է։ Ճիշտ մոտեցումը պայքարը շարունակելն է, ուժերի հնարավորության դեմ սահմաններում հակազդելը, եւ կոնկրետ հայազնը այս դեպքում այդ կոնցեպցիայի կողմնակից է։ Այսինքն մեզ երբեք չեք տեսնի, բայց իշխանություններն էլ թող ծեծեն, հա, այդ ընթացքում մեզ երբեք չեք տեսնի այսպես զոհի կարգավիճակով։ Նախ մենք հնարավորինս քիչ առիթներ կտանք ծեծելու, այսինքն մենք մեր ակցիաների մասնակիցներին եւ սովորաբար ավելի այսպես պաշտպանող կարգավիճակում ենք հիմնականում լինում, սակայն եթե նման դեպքեր լինեն, որոնցից ասենք հիրաշխավորված չեն, նախ ուժերի սահմաններում անպայման պատասխանը կստանան։ Բանական, կարծում եք իշխանությունները այսօր այդքան ահաբեկված են կամ վախեցած են ոչի, ճակատի կամ սահմանադրական փոփոխությունների ընդունման դեմ պայքարող հատվածի մոբիլիզացիայի գործողություններից, որ ստիպված լինեին դիմել ահա նման ցուցադրական վախեցնող քայլերի։ Եթե իրենք իրենց ահաբեկվածության մասին սրանով չի որ պետք է դատենք, բոլորովին բացառված չի, որ սա ոչ թե ինձ իշխանության հրամանով է եղել, այլ իշխանության ճամբարում գտնվող մի ինչ-որ հղպածած անձի ինքնագլուխ որոշումը, հա, կարծել է, թե դրանով լավություն է անում կամ չգիտեմ, իր անձնական հաշիվներն է խառնել, քողարկել այս քաղաքական ակցիայի առիթը օգտագործելով ինչ-որ այլ թեմայի մեջ։ Ամեն ինչ կարող է լինել, ես չեմ ուզում ենթադրություններ անել այս դեպքում, ժամանակը կգա, ամեն ինչ կպարզվի։ Իշխանությունների այսպես տագնապը, թե ինչ կարող է լինել այս հարցի հետ կապված, դրսևորվում է այլ տեղերում։ Օրինակի համար, եթե մենք տեսնենք, թե սովորաբար ընտրակեղծ արարությամբ զբաղվողներին այսօր ինչ հրահանգներ են տալիս հանրաքվեն անցկացնելու ուղղությամբ, մենք այդտեղ կարող ենք համեմատություն անելով հասկանալ, նրանք ավելի տագնապած են, քան սովորաբար լինում է ընտրությունների ժամանակ, թե պակաս տագնապած։ Եվ ձեր գնահատմամբ ավելի տագնապած են։ Կարծես թե նույնքան տագնապած են, ոնց որ ասենք Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ընտրությունների ժամանակ։ Նույն մակարդակի տագնապ զգացվում է, դա էլ փոփոխական երևույթ է, այսինքն ժամանակի ընթացքում դա կարող է մարել կամ հակառակը ավելի կախված է ձեր գործունեությունից։ Կախված է, այո, ընդդիմադիրների հետ կապված, պարոն Աղայան, այսօր սահմանադրական փոփոխությունների դեմ պայքարող կարծեք թե ստեղծվել է երկու, այսպես չասեմ ճակատ, երկու թևեր, որ մի քիչ դժվար է երբեմն հասկանալ, թե ով որտեղ է եւ ինչպիսի հակասություններ ունի միմյանց հետ։ Խոսքը ոչի ճակատի մասին է եւ հանրային փրկության ճակատի մասին է։ Ձեր կարծիքով որքանով է տեղին եւ անհրաժեշտ նման զուգահեռ ճակատներ ձևավորել, արդյոք դրանք մեկը մյուսին չեն խանգարում եւ արդյոք դրանից հերթական անգամ չի օգտվելու իշխանությունը։ Ես այդ երկրորդ ճակատի մասին առանձնապես բան չգիտեմ, կարծում եմ այդպիսի ճակատ շատ այսպես ձևականորեն գոյություն ունի։ Մյուսը, որ ոչի ճակատի մասին ակնարկեցիք, ոչի ճակատը դա բոլոր այն կազմակերպությունների համատեղ գործելու հարթակն է, որոնք կոնկրետ սահմանադրության Սերժ Սարգսյանի նախագծին ասում են ոչ։ Այստեղ իհարկե կան շատ տարբեր մոտեցումներ, տարբեր պատճառներով են կուսակցությունները եւ այլ հասարակական կազմակերպությունները անհատ գործիչները ոչ ասում, տարբեր պատճառներով։ Օրինակի համար կան կազմակերպություններ, որոնք ոչ են ասում, որովհետեւ շատ են ուզում, որ ներկա սահմանադրությունը պահպանվի։ Կան կազմակերպություններ, որոնք ոչ են ասում պարզապես, որովհետև սա Սերժ Սարգսյանն է առաջարկել եւ ամեն ինչ ինչ որ գալիս է նրանից, ուրեմն պետք է մերժվի, պետք է դիմադրության արժանանա եւ սա հարմար առիթ է իշխանապահության եւ այլ փոփոխությունների։ Մեր դեպքում մենք ոչ ենք ասում ոչ թե ներկա սահմանադրությունը պաշտպանելու համար, այլ ընդգծելով, որ այն էլ ավելի խորացնում է այն միաբևեռությունը, որ կա ներկա սահմանադրությունում, ինչ որ իմաստով այդ միաբևեռությունը կատարելագործում է եւ վերածում է միակուսակցական, այսպես միաբևեռ կուսակցապետության։
Սրա հետ կապված, եթե դուք գտաք ձեր երեկվա երթի ընթացքում, դուք հայտարարել եք, որ այսօր ինքնիշխանությունը ոտնահարելու հերթական փորձն է կատարվում այսպես կոչված սահմանադրական բարեփոխումների անվան տակ. Այդ խնդրեմ պարզաբանեք, մինչ այժմ սահմանադրական փոփոխությունների քննադատները նշում էին, որ սա փորձ է Սերժ Սարգսյանի վերարտադրության ապահովման կամ հանրապետական կուսակցության վերարտադրության ապահովման, բայց կարծեք թե ինքնիշխանությունը ոտնահարելու հետ կապված ինչու, որ դրույթներում է տեսնում այդ վտանգը։ Մեկը մյուսին չեն հակասում, սա իսկ իհարկե վերարտադրության փորձ է, Սերժ Սարգսյանի դեպքում սա իշխանությունը ինչ-որ ժամանակով երկարաձգելու, իսկ հանրապետականի դեպքում մշտապես հարատև հանրապետական կուսակցության իշխանությունը ապահովելու փորձ է։ Սա ակնհայտ է։ Բայց ինչով է նոր սահմանադրությունը մեր ինքնիշխանությունը ոտնահարելու։ Ասեմ, ինքնիշխանությունը դա առաջին հերթին ժողովրդի իրավունքն է իր հարցերը ինքնուրույն հավաքաբար տնօրինելու։ Եթե մենք նայենք, թե ինչ ձևով է սահմանադրությունը մատուցվել մեզ, հա, որպես փաստաթուղթ, նախ անհնարինությունը, երկրորդը ներքևից այլընտրանքներ ներկայացնելու անհնարինությունը, դրանք քննարկելու որևէ հարթակի բացակայությունը, ներկայացվել է մի նախագիծ, ասել է, դե եկեք կարծիքներ հայտնեք սրա մասին, դրա մասին ոչինչ չի ուզում կարծիք հայտնել, որտեղ դա աղբ է որպես փաստաթուղթ, անարժեք աղբ է հայ ազգի պետական կառուցվածքին, որևէ առնչություն դա ունենալ չի կարող։ Այսինքն դուք պրոցեսին եք նաև, պրոցեսն եք գտնում, որ առանց սահմանադրության ժողովի ես սահմանադրություն ընդունել չեմ պատկերացնում, առանց մի ժողովի, որտեղ բոլոր հավանական նախագծերը ներկայացված կլինեն հեղինակների կողմից, որտեղ կլինի մի առանձին պալատ, որը չեզոք գնահատական կտա, առանց նման բաների սահմանադրություն քննարկել ու ասել սա հայ ազգն է ընդունել, սա անհեթեթություն է։ Վերջում միայն դեմ են տալիս հանրաքվեն, որը բնականաբար կեղծում են իրենց, ասենք, սովորական մեթոդներով, եթե իհարկե հաջողվում է, եւ վերջ, հայ ժողովուրդը ընդունել սահմանադրություն։ Եթե այդպես է, կարող ենք ասել, որ մենք վաղուց չունենք ինքնիշխանություն, որտեղ 2005 թվականին էլ նույն կերպ եղավ։ Անձամբ ես պնդում եմ, որ մենք ոչ միայն ինքնիշխանություն չունենք, այլև օրինական սահմանադրություն չունենք, որտեղ երկու սահմանադրության թե ընդունումը առաջին անգամ, երբ որ ընդունվեց, թե դրա փոփոխությունը Քոչարյանի ժամանակը ստեյության օրինական չի, հանրաքվեները կեղծվել են, որակի տեսակետից այդ փաստաթղթերը անվորակային ընդհանուր տեխնոլոգիայի տեսակետից նույնպես ժողովրդի կարծիք ոչոք չի հարցրել, այլ ընտրանքային տարբերակներ չեն ներկայացվել, չեն քննարկվել, չեն քվեարկվել, եւ այդ իմաստով այո, Հայաստանը սահմանադրություն չունի, չունի այնպիսի սահմանադրություն, որը կհամապատասխանի մեր ազգային նկարագրին, առանձնահատկություններին, ինքնակազմակերպման ազգային որոշումներ կայացնելու մեխանիզմներ կպարունակի, այդպիսի սահմանադրություն մենք երբեք չենք ունեցել, մենք ինչ որ արտագրած փաստաթղթեր ենք ունեցել, մեկ Ֆրանսիայից, մեկ, չգիտեմ, հիմա էլ ասեն Գերմանիայից են, թե Իտալիայից են փորձում արտագրել, չգիտեմ։ Գերմանիա, Իտալիա, Իսրայել, տարբեր տեղերի։ Այսպիսի արտագրոցիներից բացի մենք ոչինչ չենք ունեցել։ Պարոն Աղայան, ուրբ հաթորը ոչի ճակատը պատրաստվում է սկսել հանրահավաքային պայքարը մեկնարկելու է դա Գյումրիից։ Մենք տեսնում ենք նախկին դեպքերը աչքի առջև ունենալով, որ նման Գյումրիում հենց հանրահավաքներ եւ ակցիաների ժամանակ տեղի են ունենում, չգիտեմ, օրինակ հիմնադիր խորհրդանի հանրահավաքներ հավաքներից մեկի ժամանակ տեղի ունեցավ դանակահարություն հիմնադրի խորհրդանի անդամի կամ նման ալցեց, բռնարարքներ եւ այլն։ Այս առումով ինչ եք կարծում, ուրբ հաթորը կանալիք հանրահավաքին որքանով է ապահովագրված, որպեսզի չլինի նման իրավիճակի կրկնություն։ Ես չէի ուզի անընդհատ այս հիմնադիր խորհրդանի օրինակները բերենք, որովհետև հիմնադիր խորհրդանի գործունեության առանձնահատկությունով է կարծես պայմանավորված այդ հաճախակի ծեծերը, ընդհարումները, բախումները։ Հիմա այս ազատամարտիկն է ձեր ակցիայից հետո փաստորեն ծեծվեց, այնպես որ չեմ կարծում, թե մեր ակցիայի ուղակի հետևանքներ դա, մեր ակցիան օգտագործվեց, այո, չեմ բացառում, որ մեզ են ինչ-որ բան նաև ուզում հասկացնել, բայց մենք չհասկացանք, այսինքն եթե ուզում էին խնդիրը չլուծեցին իրենք իրենց։ Ինք կարծում եմ այս հանրահավաքին այդպես լուրջ բախումներ չեն լինի, եթե Գյումրիի հանրահավաքը կայանա, կարծում եմ լուրջ բախումներ չեն լինի։ Լավ, շնորհակալություն, եւ վերջին ամփոփիչ հարցը, ինչ եք կարծում, իշխանությունները կարծեք թե արդեն նախանշել են առաջիկա հանրաքվեի ժամկետը, ձեզ կհաջողվի մինչ այդ մոբիլիզացնել հանրությունը, որպեսզի հստակ ձևակերպվի ոչը հանրաքվեի օրը, կլինի դա ընտրատեղամասում թե ընտրատեղամասից դուրս։ Կարծում եմ հայ ժողովուրդը առանց բոլոր կուսակցությունների եւ այլ գործիչների
տեսակետների, ինքը արդեն իր ներսում այդ ոչը ասել է, ոչ մեկին չի հետաքրքրում սահմանադրության բովանդակությունը, արդեն բավարար է, որ Սերժ Սարգսյանը ինչ-որ մի փաստաթուղթ է ներկայացրել, որպեսզի դա արժանանա ժողովրդի ատելությանը, ինչպես ցանկացած այլ որոշում, որ առկա իշխանությունները, որ հետո այդ ոչին կկարողանաք դուք տեր կանգնել, դուք ասելով նկատի ունեմ ոչ իշխանական ձերից համախմբված ուժերը, թե հերթական անգամ իշխանությունները կկեղծեն արդյունքները եւ կանցկացնեն հերթական փաստաթուղթը։ Մի քիչ հանրարքվեն սահմանադրության տարբերվում է այն ընտրություններից, երբ կա հստակ քաղաքական այլ ընտրանք, այսին եթե այս իշխանությունը հեռանա, նրա փոխարեն գալու են այս մարդիկ։ Այս դեպքում ոչի ճակատը շատ բազմաբնույթ, այսպես եւ այսպես ոչ քաղաքական դաշինքը, տեխնիկական դաշինքը զուտ սահմանադրության հետ կապված։ Եվ կարծում եմ, որ եթե սահմանադրական հանրակրկին իշխանություններին հաջողվի կերծել, ապա հետագա քաղաքական զարգացումները, զարգացումների գագաթնակետը կլինեն այնուամենայնիվ հաջորդ ընտրությունները, ոչ թե այս հետ սահմանադրական հետ հանրակրկային զարգացումները։ Եթե չհաջողվի կեղծել, որովհետև այդպիսի աշխատանքներ տարվում են, որպեսզի դժվար դարձվի իշխանությունների այդ գործը, սա արդեն կնշանակի, որ իշխանությունները արդեն չեն կարողանում ինչ-որ իրենց ուզած փաստաթղթերը անցկացնել, եւ այդ գործընթացը կարող է էլ ավելի արագանալ։ Հիմնականում քաղաքական միավորները այս ուղղությամբ են աշխատում, բայց եկեք ավելին չպահանջենք, որպեսզի հետո հիասթափությունը էլ ավելի մեծ չլինի։ Չպատկերացնենք ոչի ճակատը որպես քաղաքական կուրդաշինք, որը հիմա գնալու է եւ ամեն ինչ երկրում փոխելու է։ Առավելի վստ, որ քաղաքական կուրդաշինքներն էլ ենք տեսել, թե ինչպես են մի ելույթով կազմականդվում։ Ես գաղտնիք չեմ բացում այստեղ, օրինակ Հայազնը այդ դաշինքին միացել է մեծ վերապահումներով, եւ ասենք մեր ներքին քվեարկությունը շատ չնչին առավելությամբ են կողմ քվեարկել միանալու, ուղղակի գործընթացից դուրս չմնալու համար։ Այսինքն մնացած մասը կողմ էր փոփոխություններին սահմանադրական, թե սահմանադրական փոփոխություններին բոլորը դեմ են, մենք առանձին հայտարարությամբ ասել ենք, որ Հայազնը միանշանակ դեմ է Սերժ Սարգսյանի նախագծին, բայց կոնկրետ տեխնիկապես պայքարը ինչպես պետք է կազմակերպել ճակատի շրջանակներում, թե ոչ, այդ խնդրահարույց կա, այնտեղ ասենք կամ մարդիկ, որոնց հետ չենք ուզում գործ ունենան, կամ մարդիկ, ովքեր հետ գուցե չենք էլ ուզում բարևենք, բայց քանի որ որոշվել է, որ բոլոր ոչի կողմնակիցները մի փաստաթղթի տակ պետք է ստորագրեն եւ ինչ որ ձևով նկարագրեն, հա, ձևավորեն այն հարթակը, որով համատեղ ինչ որ գործողություններ կարող են իրականացնել, ապա մեր մեծամասնությունը որոշեց այնուամենայնիվ դուրս չմնալ այդ հարթակից, ես անձամբ օրինակ դեմ եմ քվեարկել։ Ու կամքին հակառակ Հայազնը որոշել եմ անդամակցել այդ դաշինքին։